Այս շաբաթը մոտեղ ոչինչ չեմ արել աշխատանքային, ծնունդը նստավիճակ, ինտրավերտ հոգին պահանջում է մեկ շաբաթ գոնե հավաքվել, որպեսզի կարողանամ էքստրավերտների աշխարհում ապրել։ Ուրեմն հերթական ավանտյուրան եմ սկսել, ուզում եմ այս թեպի կեղևների վրա սունկ աճեցնել։ Կեղևները սովորական ծառի կեղև էին ու թեպն է։ Վերջին ուտելգուտուց սնկերը դրել էի այսպես, տակը սպորերը տվել են արդեն։ Հիմա այս սպորերը կլվացնեմ, թող գնա թեպի մեջ։ Չգիտեմ ոնց կլինի, ստացվի թե չի ստացվի, առհասարակ գաղափար չունեմ, ինչի վրա է աճում այս սունկը։ Բայց եւ այնպես փորձում եմ, եթե ինչ-որ մեկը գիտի, խնդրում եմ ուղղակի հուշեք։ Եթե ստացվեց, ստացվեց, եթե չէ, որպես հումուս կօգտագործեմ, հետո ուրիշ ծաղիկ կտնեմ վրան։ Ուրեմն մեծ հորաքրոջս 80-ամյակն էր, հրավիրված ենք Տև-պետ, փոքրիկ ռեզորտ սրահ էր, ուրեմն քոտեջներ են ու սրահ, հանդիսությունների դահլիճ, մոտավորապես ոնց ասեմ, ոնց որ մեր զուռնա ռեստորանի և Չերկեզի ձորի գումարման արդյունքը լիներ։ Ահա այսպիսի պատիկներ կային, այնտեղ ջրավազանում և ձուկ էին աճեցնում։ Պատիկները համարյա ձեռնասուն էին, յուրաքանչյուր գծած հացի հետևից ուղղակի թռնում էին, իրար հետ մրցում էին կպնում, թե ով պիտի հասնի առաջինը հացին։ Եղանակը շատ ավելի մեղմ էր, այնտեղ երևի տեսած կլինեք, որ արհեստական բանականության միջոցով կենտրոնացնում են հին նկարներով սև-սպիտակ, ես էլ էի որոշել այդպիսի սյուրպրիզ անեի իրանց համար։ Բավականին երկար ընտրեմ արհեստական բանականություն, կնոյի քանի նկար, Երբ ես ծնվեցի այս հողագնդում, ես լալիս էի Ախտավոր կնիկ է, որ մեջ նամակ կստանա։ Խեղճ կրավ իր եղա, աչքս աչքի թարեն, նստեցնեմ ծրկիս վրա մատի ու շապանեմ։ Սիրում եմ շատ, նա իմ հեքիաթը, YouTube-ի ձայնագրություններից, բայց եւ այնպես։ Ուրեմն հետ գալուց հետո սյուրպրիզս իդեպ չկատարվեց, որովհետև այնտեղ մեծ հեռուստացույց չկար, որի վրա կարողանայի ցույց տալ, բայց եւ այնպես յուրաքանչյուր մասնակցի ուղարկել եմ վիդեոն, ում որ հետաքրքիր էր, այնպես որ ինչքան որ կարողացա մի խոսքով։ Ուրեմն ունեմ այսպիսի կոստյում, մայրիկս է տվել, իր կոստյումն է, պիջակը ու յուբկան եւ իմ տնային շալվարն է, որը արդեն պատառոտված է, բայց իմ վրա շատ լավ է նստում, ուզում եմ այս կտորից հանեմ մի հատ շալվար իմ համար, որպես լեգալ օգտագործեմ։ Եվ եթե մնաց մի հատ բլուզկա եւ կձևափոխեմ պիջակը։ Պիջակը ուզում եմ այս ձևի ձևափոխել, դարձնել ժիլետ։ Շատ հետաքրքիր տարբերակ է, բավականին շատ տեսել եմ, թե TikTok-ում, թե YouTube-ում։ Ինչ պիտի անեմ, ընդամենը պիտի հանեմ թևերը ու բացեմ կողքը, հավասարցնելով թևատակը։ Ուրեմն ունեմ լեգալ բլուզկաների։ Դրանցով այսպիսի սարոջկա եմ կարել, ցելնակրոյդնի վարատնիկով, կներեք իմ ռուսերենի համար, ուղղակի ես կարի հայերեն տերմիններին ծանոթ չեմ։ Ուրեմն այս վերնաշապիկի լեգալը YouTube-յան վիդեոյի միջոցով եմ ստացել, բավականին հեշտ, հանգիստ բացատրում է, եթե ինչ-որ մեկին հետաքրքիր է, կարող եմ այդ վիդեոյի լինքը տեղադրել։ Բացի դրանից մնացորդներով այսպիսի բլուզկա եմ ստացել,
ինչ որ մնացել էր վերնաշապիկի կտորից, Մարաշյան ասեղնագործության էլեմենտներով առաջի անգամ էի ասեղնագործում, այնպես որ խնդրում եմ ինձ չդատեք։ Եվ ես չէի ուզում այդ նույն լեգալով եւս մեկ վերնաշապիկ կարել ընդամենը կտորը փոխելով եւ Pinterest-ում ման էի գալիս որոշակի էլեմենտներ, որ ինձ համար հետաքրքիր կլինի եւ ոնց ասեմ, level up կլինի ինձ համար, մի քայլ առաջ կլինի, որ հետաքրքիր լինի կարելը։ Սկզբում օծիկի կամ մանժետների վրա էի կենտրոնացել, որ հետաքրքիր տարբերակներ լինեն, բայց հետո գտա այսպիսի դայրա, մտածեցի կարելի է կտորների համադրություն անել։ Եվ հետո գնացի դեպի ապլիկացիաներ, Dior-ը ունի շատ հետաքրքիր ապլիկացիաներ եւ ես որոշեցի հայկական ոճի ապլիկացիաներով շարունակել։ Իսկ ինչ կստացվի, տեսեք հետո։